Երեք տարի առաջ Չիկագոյի հարավային մասի դերահասները դասընկերներին խնդրել էին իրենց սպանված ընկերոջի շատակը հարգելու համար հագնել նարնջագույն շապիկներ։ Այս գույնը խորհրդանշում է կյանքի գինը։ Տեղական այս նախաձեռնությունը վերաճել է հաքիր նարնջագույն շարժմանը։ ԱՄՆ-ի մի շարք հայտնի շենքեր լուսավորվում են նարնջագույն լամպերով, օգնելով պայքարել ընդդեմ զենքի միջոցով բռնությունների։ Հայտնի կինոռեժիսոր Սփայք Լին չորեքշաբթի օրը Նյու Յորք էր մեկնել, որպեսզի միացներ քաղաքի խորհրդանիշ հանդիսացող Empire State Building-ի նարնջագույն լույսերը։ Շատ կարևոր պահ է Միացյալ Նահանգների պատմության համար, եւ այս հզոր երկրով մեկ մարդիկ կանգնել են ոտքի ասելու, որ բավական է։ Երկրում զենքի հրազենային կրակից օրական 91 ամերիկացի է զոհվում, որոնցից 2/3-ը ինքնասպանության հետևանքով։ Դա անընդունելի է։ Մասնակիցների շարքում էր նաև Շանդուկ Մկվաթերը, ում եղբորը սպանել էին ատրճանակի կրակոցով համերգի ժամանակ։ Հոգեկան խանգարում այն է, երբ վարում ես այնպիսի ապրելակերպ, երբ առաջին արձագանքը ատրճանակի կրակոցն է։ Մեր համայնքում դա է համարվում ճիշտ արձագանք, սակայն համայնքներ կան, որտեղ դա սխալ է համարվում։ Մենք պետք է համայնքներին սովորեցնենք, որպեսզի մոռանան այդ վարվելակերպը։ Շատ ամերիկացիներ համոզված են, որ իրենց սահմանադրական իրավունքն է պաշտպանվելու համար զենք ունենալ։ Քաղաքական ակտիվիստ Ռոբ Շենքը ժամանակին այդ մարդկանց շարքում էր, սակայն նրա հարևանությամբ կատարված սպանությունը փոխել է նրա տեսակետը։ Երբ զենք ես վերցնում պաշտպանվելու նպատակով, նշանակում է պատրաստ ես մեկ այլ մարդ սպանել, պետք է պատրաստ լինել։ Եթե պատրաստ չես սպանել, ապա զենք վերցնելը ավելի վտանգավոր է, որովհետև դիմացինը կարող է զենքը խլել և դրանով իսկ սպանել քեզ կամ ուրիշներին։ Շենքի խոսքերով ԱՄՆ-ի օրենքը մարդկանց զենք կրելու իրավունք է տալիս, սակայն չի տալիս էթիկական այն հարցին պատասխան, թե արդյոք ճիշտ է մեկ այլ մարդու կյանքը խլելը։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։